երիտասարդը քեզի բերեմ, որովհետև ես հասարակ ունի։ Հազարապետը երիտասարդը ձեռքեն բռնեց մեկուկի քաշեցավ և արծուց, ինչ ունի սերում։ Հրեաները ըսավ անոր համաձայնած են և քեզ մեկ ընչեն, որ վաղը Պողոսը Ատոնի առջև անեց անոր հարցը լավագույն քննելու պատրվակով։ Մի հավատար անոնց, որովհետև ավելի քան 40 հոգի դրանքալ սպանեն և երկնքով վճռած չուտել ու չխմել մինչև որ դատավորին տանին և այստեղ ազատել։ Երգամատը մգրեցեք այս բովանդակությամբ։ Գղաբիոս Լիվսիաս պատուական դատավոր Ֆելիքսին, ողջույն։ Այս մարդը բռնված էր հրեաներեն և ուզեին ինձ սպանել։ Ես որներով վրա հասա և ազատեցի մացած գտալով Թերոնիացի է։ Ուզելով ստույգ գիտենալ հանցանքը, որում համար կմբոսկանեին, զին կանեցի անունց Ատյանը Ատյանի աչև և տեսավ, թե ամբաստությունը օրինական արձելու այո խնդիրներու համար է, մաղան կամ կապակներուն արժանի հանակը մոչի չունի, դերեկացուցին զանգակները անոր դեմ պարտին ու արջևը ունել, ողջույն, տրված հրամաններուն համաձայն զինվորները առին Պողոսը և գիշերանց տարան զինք Անտիպատրիս։ Հաջորդ առավոտ էջայները հրթեցին անոր հետ իսկ իրենք վերադարձան զորամուտ։ Երբ Կեսարիա գտան ձիավորները հանգեցին նամակը դատավորին և Պողոսը անոր առջև անեցին։ Նամակը կարգալեն, երբ դատավորը հարցուց թե որ նահանգել է, իմանալով, որ Միգայելը կլսեմ քեզ և Alleluia, porque continuamente sum e ora chiami il Pai. Salve la mia sola. Per Iisus Hristos, tăceare meciute hava vremenică pentru Iisuse, e greucă față mii. Nici tentație, acțiotonin titi cega, care avem un parisezega, rahanță la aici. Oriente mega dimana, urte gerneli urta, vorpesi, zerza caleo sinke. Zani che mezura la Iisus Betania ega, ure naiev Kazaros, corupă lătun te vaze. Endrikeme terin Iisusi, Marta che țaraiev is Kazaros amegre, se canatisnere. Maria Mekulitre Tangavshek Nardan Anusha Hotujanara Odet Iisusi Motkere Yev Servezanoms Vor Irma Zero Yev Tunera Tutan Yuho Yudak Soyotesime Ke Iisusi Ashakertnere Yevo Zinke Pidi Matresa Inchuay Anusha Hot Yuhe Chetzahetzi Yerev Hayur Denari եւ չեբաժանացի ակատներու, ասիկա եսա ոչ թե ակատները ահողալու մետքով, արվովդեր գողր եւ գանձանագ է իրեն մանցված է եւ ինչ որ մեջն է դրված է զայկը գողնա։ Իսուս եսա, տողուցեք զինքը։ Տագում իստորվան համար պահած էր այդ անուշ յուղ է, աղկատները միշտ ձեզ իղետ ունի, բայց զիս միշտ ձեզ իղետ չունի։ Բազմատիվ գրաները
Iegan voce a Iisus Hristos, al Naiev Cazarose, zor haluțată merendere. Aharna pere Hazarosa ostane, vorovede vano parcero, bazmatim granera că el tăimu că va vedea Iisusi. Men vorgaise în chiegerății, men formasnațunei, rog toți aia arunci, men vorlesune că asta ți-a fost ca menor, pitini, amur merhavati, mercroni, meci, amur așcadel vorbezi ai havat că băti uriș neganima. Ici vor amcat neru, bari vorduțium cadare lave, ici vor ala ai Marta, Iisus în Maria, Iisus în neganima, elimer partacanuțiune cadare varuțiune uriș neganima. Algapești unenal, ciurați marcanți, cadare varuțiune cine voțonorin ave distridanți opune, vorbesc mergeam că e nasirde, to ave livini Iisus în agerați. Mentre să unim pisat în viu, e vai aveli stipumanes, sedanța puterea nora pisat povnelun, porom că havara spor cadaria extut badara, vorbesc ierenți vini, iskagan barzrabun, Pataskana Koceam, Zgazov, Entanit, vorbezi Irene Cronoiev Tavatcă, porunc sir dimece era, e fiindcă care n-am... E chiar n-a venit și-a stric studiul să vor hotățini mai egal că dați fiice. Dar cine erau președintele din Gerăție, ca în domeniul Ander, nici anul Andanerie, care este leca de gustimă. Era vorba, se văd că sagat, el cu ăla de merge ca hoață mera. Anul a de merge. Așa că bădădache, Iisus porun, hamar că s-a cu baină. Deci am merg hamar că s-a care anunț merge bine că ne-ai, și veți mă fac cristoneamă. Ori Iisus găgăna că painge de nero, idee puder ne ancel cu loc. Samme. Amen.
Երիցի անուն դյարնորդնյալ այսմետե մինչև հավիտյան, և երիցի անուն դյարնորդնյալ այսմետե մինչև հավիտյան։ Zorunuz bazım gödücün For halledilse böcevde de vur Zorunuz bazım gödücün For besagişe sebozlar yeriniz Olduysa belgüzdür Zorunuz bazım gödücün Gedi David Sara Keci Arik este Mohlike Gedi David Este Gedi David Saraymo yuva bozezna Zerenimi kalsizna yebazım bilosazmıştım Aç O Armânով Եվայի ձերքը Ադամի աչին մեջ դրա, իսկ Ադամես ասիկա հիմա ոսկրը իմ ոսկորներս և մարմին իմ մարմինես, սա պիտի կոչվի կին, որովհետև իր այրեն առնվեցավ, ասոր համա, այր մարդ, տողլոյի ғայրը մայրը, և իրկնոջը տվեն ետա, և երկուկը մեկ մարմին կհելար, արձր, աստված միացուց մարդող չի բաժանե, Երկուս ախախին կեզդոսի, որ բարեղոս կեզմեից աշխարի, կեզերանեն ամենայն աղեք, մակուր աղավնի վայսն երկնից բարի ամտաջար և աղատորասոզո բանին, կեզերանեն ամենայն աղեք, կեվաջեզանի մանալի կնդող և կեզմեծ եզարի պայդն կենած, կեզերանեն ամենայն աղեք, Տեր Աստված, հավիտյանական, որ անզոյնքները և զադվածները կմիացնես և միավորելով անկակտլիորեն կկապես, որ օրտնետի Իսահակը և Ռաբեկան և զանոնց քու խոստովանությամբ ժառանգորդը կարդեցիր, դու անսխալ խոսքով անոնց մեծանան ժողովուրդը ծովի ափին ավազին չափ բազմացոցի և այժմ բարարի որմ Աստված օրնը այս կուցարատ և աղահին է, զոր ընդունեցակ ու սրբությամբ է, առաջնորդը ասոնք, որպես ենտանան բարի գործերու և արդարության ճամփու մեջ և կատարենք ու կամքը, քու հրամանիդ համաձայն ապրեն այն աշխարհիս վրա և լի օրերով տեսնել իրեն որներն ու որդիները և հանդարտյալ կյանքի մեջ այլ անսպար բարիքներու և անտարան պիսակին հասնի, ի Քրիստոս Եսուսի դերմեր, որոնք վայել է պարկ իշխանություն, և պատիվ այժմ եմի Դավիդյան Սավիդյանից ամեն խաղություն ամենեցուն։ Աստեծու երգիր պագեսու։ Դր Աստված, որ խետանոսները խարցնած ու թիրկեզի սուրբ եկեղեցի եմ, ներկայանալու երկնավյուն պեսյատ և պիսակեցիր ամենայդ սուրբ խաչիվ նաշանով է։ Կանգարկու ես, դուք, այդպես դրիք մեծ կանգարկիք եղան, ինքը երիք ուխել է, որ զվացները մեկ տեղ կհավակես կմիացնես կետակարներում
անգամ կփոխոր օրնեցիր նախապետները եւ զանոնցկու խոստումներոտ ժառանգերերի արդ օճնե այս ծրայից եւ ահավին է խոչի սորության ժիդուես որմատ եւ մադասերս եւ կես վելը պարկ իշխանություն եւ պատիվ հայժմ եւ Դավիթյան Սավիդյանից ամեն թողեցեք ձեռքերը քերտանք խորանի մոտ երկեցեք Մեմեդե խեցիկ շարքով նացեք կանգարները էդի դուկարաջ Ողորության տանի փոխադարձ նեղությունները մանավանդ մարմինական դժվարությունները Կողություն, կորություն, երկար և ամսիշկերի հիվանդություն և ուրիշ գործակները ինչպես աստված օրենքը կհրամայե, կխոստանակ կամ զենքարն է, սիրո ժար կատարելու էսվածները, այո։ Տեսեք որչակներ, աստվածային գրամանով և սուրբ հայրապետներու օրենքնով եկակ այդ սուրբ եկեղեցին, օրիդավորապես պիսակվելու սուրբ ամուսնությամբ։ Աստված մեզ սիրով միաբան պահե, փորձերության հաստ է և անտարան պիսակ է արժանացնել, բայց տեսեք, աշխարհիս վրա զանազան գործանքներ ընկա, հիվանդություն, աղքատություն և ուրիշ նեղություններ։ Աստված մեզ ամեն գործանքը հեռու պահե, արտահայտող հրաման է այս է, որ դուք երկուք են մինչև ձեր մահը Պարտական է իրարու օգնելու։ Գործյակ, մինչև մա տերես, այո հայսու, և դու գործյակ, մինչև մա հնազանդես, դեր այս խոստումին վագա աստված, որ անհրաժեշտապես բազմάδը սուրբ սեղանի վրա, նույնպես վագա մեր պահավան արիշտա, Այս սուրբ եկեղեցին, սուրբ քաջի և սուրբ ավետարան է, կաղանային դասը և ժողովրդյան բազմություն։ Ասում կանենք ինչպես նաև այս երկուքը վակայել է։ Այսուր, կգատը։ Այո, այսուր։ Այդ կերկերը տվեք։ Այս աստվածային, նիտակ նչար, այդերի պեսն Այս աստվածային հրամանին զորացվածը տևավ մեր նախիգներում և ովսետ կահանա, այս հարցը կուդան կեզի այժմ իգնազանդության, կընդունիս, թերես, կընդունիմ, կընդունիմ, թերև, աստծո կամքով։ Դունը կընդունիս գնազանդես, արդյետ է այս կերպով ապրիկ իրարու հետ, Աստծո սիրով ամենախնամն Աստծո պիտի պահել ձեր կյանքի ընթացքի, պիտի օրհնե ձեր գործերը, և պիտի ճողոցնե ձեր հոգեկան և մարմինական բարիքներով, որպեսզի այս աշխարհի վրա խաղաղությամբ և աստվածապաշտությամբ ապրելով, խոստացված հանդերձյալ բարիքներուն արժանի ելալ, շնորհով Քրիստոսի, որում վայելը պարկ իշխանություն և պատիվ այժմ իմի Դավիթյան Սավիդյանից ամեն։
Ովսյալը կերոն և բրացրոստոքին է ճեշտանից։ Կինիեց, իրենց այրերուն հնազատ ըլավին, պրետ դիրոչը, որովհետև այրեն իր կնոջն գլուխը, ինչպես Քրիստոս գլուխն է եկեղեցու, և ինքն է բնջիչ մարմնում, բայց ինչպես եկեղեցին հնազատ է Քրիստոսի, նույնպես իներ ամեն բանի մեջ հնազատ իրենց ամուսինները։ Այրեր, սիրեցեք և իներն ինչպես Քրիստոս սիրած եկեղեցին, և իրանց նվիրեց անոր համար։ Զայր սրբյատ Ամազան և սրբյատ բնջուրոքը, որպես ինքն իրեն բարաբարություն ներգայացնել և եկեղեցին։ Ձեզ ամեն ավադ է կամ ալգողություններ է կամ զամտնամաններ է, այլ Ալլահն սուրբ և անալար։ Նույնպես այրեր սիրեցեք ձեզ իները, իբրև իրենց մարմինը, ով որ իր կինը կսիրե, իր անձը կսիրե։ Իրանի որ ոք անձը կադե, այլ կենսանության է և գտարման է զայն, ինչպես Քրիստոս եկեղեցին, որովհետև անոր մարմնին անձաններ եք, անոր մարմնեն և ոսկորներեն, այսօր համար այրը պիրի թողնել իր հայրը և մայրը և եսրոստը հետևել և երկրություն մեկ մարմին կգելնա։ Ես այս խորհուրդս, բայց ես կսեմ ի Քրիստոսի և եկեղեցի, նույնպես և ես ջուրական ջուրին, վասնզի ամեն ոգոքինը կանե, պետք է սիրել ինչպես իր անձը, և կինը պետք է ակնազդի ամուսինին, Ալելույա, ալելույա, դժունած մեկ նույնպես և զարդորյա, Խաղաղություն ամենեցում, սրբո ավետարանի ես մատեոսի, Տերմեր Իսուս Քրիստոս, երբ Իսուս ավարտեց այդ խոսքերը, մեջրեցավ գալարեն և եղավ Հայաստանի սահմանները, Հորդանանում մյուս կողմը, և հետևեց բազմաթիվ ժողովուրդ գնաց և ողջ իշխեց դանոց։ Փարիսեցիները մոտենալով անոր ներկործելու կերտին նորանավորը մարտորը պատճառով իր կինը արձակել։ Իսուս պատասխանեց չի կարդացած, որ արարիչը Սիբեն արու և եք ձեզ արում և հեսավ, ասոր համար մարդ իր հարը մարը պիտի դոհու և իգնոջ հետևեն պիտի երթա։ Եվ երկուքը պիտի ամեն մարին ուրեմն այլևս երկու չեն, ալեք մարմին, ուտի ինչ որ Աստված միացուց, մարդը թող չէ բաժանել։ Պարգես թե Աստված մեր, որպեսզի Տերը ու հեմեր ընթացքը խաղաղության ջանքու մեջ ահաչեն։ Տեր ողորմյա, որպեսզի Տերը չարին ամեն խորհուրդները վերացնե մեզ մեր ահաչեն։ Որպեսզի Տերը պարգևե մեզի առողջ խորհուրդներ և վրակի վարքը ահաչեն, Տեր ողորմյա, որպեսզի Տերը պահե մեզ իր ամենազոր աչքին հավանի տակ ահաչեն, որպեսզի Տերը շուտով խորտակե մեր հակառակորդները մեր ոտքերում տակ ահաչեն, անկության հոգիներու համար, որում ճշմարիտ և ուղիղ հավատով ի Քրիստոսն ընչեն Տիրոջ ահաչեն։ Մեր ճշմարիտ և սուրբ հավատի համար միաբան Տիրոջ ահաչեն։ Մեր անձերը և գերարամանակալ Աստծով անձնեն։ Տեսար հանձն եկեցու, որ մեզ Տեր Աստված մեզ ողորմության էսենք միաբան։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Տեր Աստված ողորմյամ և արարիչ ամեն արարածունելու և որ երկրեն հող արի և ստեղծեցիր մարդը էս պատկերին և նմանության, արու և եք ստեղծեցիր զանոց և ողջեցիր էսելով, ատեցեք և բազմացեք և լեցեք երկիրը և տիրեցեք անոր։ Առաջին վարկյանը ցույց կտի քո արարչական սիրով խնամք է արարածներու հանդեպ, քու սիրելի միաբան որդվոտ յարմենով Իսուս Քրիստոսի ձեռքով, որ ցանալով սուրբ գույսեն եկավ նորոգելու նախաստեղծ մարդուն հենություն է։ Կիսատի հրաշտները գարադայը կանայը հարսանիկը և ուրախուցած ու ուրախացուց հարսնատուն է ջուրի վինի կողվելով և արդ Տերը քո խնդիրը կեսմ է օրնե այս ամուսնությունը ինչպես օրնիցի սուրբ նախահայրերը անարատ պաղալով այս միսակները հոգևոր սիրով և միաբանությամբ այդ կյանքին է, ճորտնի նաև ասում, որ դեգրության
Հետո գաբերության որպեսի արակինը վարկը մեր ունենա քո ամենասուր պարտի համար, որ խաղաղ կյանքով այս աշխարհի մեջ ապրեն երկար մինչև փորձելության եւ արժանիալա հասնելու վերի խալսնարանը անգաղչան ուրախությունը խորը բոլոր կեզ սիրողներում հետ, շնորհով եւ օրմությամբ միացնեք Կյարմերո Հիսուսի Քրիստոսի ընդ որում հոր եւ Սուրբ Հոգու այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդյանից ամեն Ամին հաստողել զերքերը Կամուսուկում Անմախ անոնով աստված ես Տեր արարիչ երկինքի և երկրի, որ ամենի ստեղծիր հրամանով է, առաջի մար դադանը ստեղծիր և իրմով խազատզիր Էվայի ամուսնություն է, և պիսակիր զինգը խու պարկով է, և հեսիր ահա այժմ բարի է, օրնեցի սետ է ամուսնությունը եվանքը բազմազավ երկիրը մինչև նո, օրնեցի նոյ ամուսնություն և նոր սերունդ է, ժարանգեց երկրի մինչև Աբրահամ, օրնեցիր Աբրահամ և Սարայի ամուսնություն է, Սահակ և Ռեբեկայի Հակոբ և Ռաքելի և բազմասա երկի վրա և երկինքի մեջ, պիսակեցար օրնեցիր Հուդայի ցեհի Դավիդը և Դավիդը Զավակեն Մարիամի կույսը և ասկը ցենար պերկիչ աշխարի, որովհետև դուն եղար բոլոր սուրբերու պիսակի չմուն օրնությունը թող օրննևի այս պիսակ և ասոնց ամուսնություն է, որպես իկուցարակ և աղաղին է, ամենայն աստվածապաշտությամբ խաղաղ անցնենք իրեն կյանքը և սատանան հերանա ասոնց մեր և կողորմություն իջնե ասոնց վրա և կես խանցուկ զորբություն և սպասան խոսուկ հոգու այժմ և միշտ և ավիդյան սավիդյանից ամեն Здесь мой погасит, но я его буду подарком. Տեր որմիա, Տեր Աստված մեր, որ ամեն ինչ իմաստությամբ ստեղծեցիր և խաստատեցիր տիեզերքը և պարավորեցի գալարայական ախարսանիքը և վարնատան մեջ բաժակն օրտնեցիր, օրտնի տեսուկ խաչյով այս բաժակը իրարու խորորդանիշը կուցարանարում միավորությամբ և հոգվո և մարմինով բժիշկությամբ զիարժանի լիցիկ պարավորյան զար որդի սուբ հոգու այժմ եմիր դեղվիդյան սավիդյանից ամեն Norim ben mazlum zorine çakolu da sülbege Dikaranıma gelim mazlumene tazadu Gözül bazaradı Ağacana kalakana yaimet Kozaklıkına hastesin asfada güzazaradı Zorul mazara cüzet bayezabet tagetar Aydır hava gibi varna Ağacana kalakana yaimet Город на пламуна беден Галкана Ганьев Галата Гаварагана Галата Миятана Джуджела Джояна Арajana Джодаханая Տեր Աստված ամենակալ կազմը օրնվեցավ կուցարայիտ և ահաղին է, պիսակները կոսուր պարգի թաջանի մեջ, կոսուր սեղանի վրա, Աստված անկյալ և պատվական սուրբ խաչի վտաչև, նույն օրնություն է տեր և արարիչ օրնե այս պիսակները և արտոնայինցի ասոնց գլխեն վրայել վերցներ պիսակները, ամին, ատվեցի և պիսակները։ Եվ պոխանակ այդ պիսակներում, որ հրամանով է դրվեցավ, արակեկու խաղաղության մղրիշտակը, որ գապաղ է, զիրել սուրբ և անարատ, միաշունչ և միախորուր որպես ապրել աղով և գյուղով, ամենասուրբ երոտությամբ,
Parabonության համար միջև կերմել Հիսուս Քրիստոսի օրը եւ պատվեր ժամանակ իրեն զավակներուն ուրախանան հետ Սատանայի խապեությունը եւ ելակը դիժողություն եւ parabonեն ամենասուրբ երրորդության հող եւ սուրբ հոգու իրավիճան սավիճանիցա սուրբ քաչի վաղացնցեց զի սովյա պերկեսես մեզ եւ մեղած եւ կեզուցեր շնորհիվ օրմության գիրո ամենակալ Տեր Աստված մերն եւ Տորը Տեր պահպանիչ եւ խույս գավառացյալոց Քրիստոս Աստված մեր պահպանյա զնոր պեսա եզգարցն եւ ժողովուրդս քո Են Հովանյան սուրբ եւ պատական չխաչիվդ կոփի խաղության Տերքա երևերի եւ հնարավոր տեսնավոր Արժանավորյալության բարբարես կեսան խոսում հոգու այժմ իմիրավիճան սավիճանից ամեն Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հալ մեր որ երկինք սե սուրբ եղեցի անուն Քո եղեցի կամ քո որպես երկիս եւ երվերի Սաց մեր անաբացով դուր մեզ այսօր Թող մեզ բարդիս որպես անենք սողմերոց պարտավանած Մինանից մեր իբորդություն Հալվեգյաս մեդիշար Սիկոյան պալացուն եզրություն և պարկ ամիջան սամն Օրնյան եղելուկ իխնգալ թուր կողու յոտա խաղության և տր երեցի ընձես և ենտամենեսյան ամեն Եվ գին հարին է շնորհավորում են ձեզ այսօր որպես Աստված սողողում են ձեզ որ դու մինչ և մայ և շնիկ լինի բայց լինեցեք կավատարիմ այդպես ինչ որ ես գիտեմ որ դուք ծիսեր են դեպյան քնստծո արջիվ դուն է աստղրացեք իրարու այդ հավատարմության փայլաստացակատման միշտ կդարեցեք այդպես որպես Աստված մեր մեջ լինի և մենք այն անկատեցով խարայել միշտ մակուր սիրտով վաղը բոլորը պիտի գան կարավոտ պատարակի այսօր ինչքան գուզեք վաղը պատարակի դեպտար կանու կարավոտ երկու շապ բայց պատարակի պիտի բոլորը գան բոլոր Շատ աշկարեցեք, որպես իսկական մենք այնանք ծարել աստծու և լինեն շատ է հավատարիմ։ Անի ասացեք մենք անգամ խալմեր ողջում պարպավոր, հետո ժողովուրդը ձեզի շնորհավոր է։
Arăzate prieteni, chimați-i! Daha doğru. Evet, şey bereketi. Ayol parası tutmaz bir çınar. Ne